Բարի երեկո, եթերում Մոամբենը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը. Georgian Waterland Power-ը խմելու ջրի պիտանելիության մասին տարածված տեղեկությունը որակում է սուտ։ Ընկերության տեղեկություններով Թբիլիսի, Ռուստավի և Ցխեթայի բնակիչների մատակարարվում է բարձրորակ խմելու ջուր և տարածված ապատեղեկատվությունը։ Ինչպես պարզաբանում են ընկերությունից, ջրի որակի հսկողությունը շարունակաբար իրականացվում է GVP լաբորատորիայի մասնագետների կողմից 24 ժամյա ռեժիմով, իսկ Թբիլիսիում, Ռուստավեյում և Ցխեթայում խմելու ջրի որակը լիովին համապատասխանում է ազգային կանոնակարգերով սահմանված պահանջներին։ Խմելու ջրի պիտանելիության վերաբերյալ հայտարարությունը հրապարակում նաև Վրաստանի Միացյալ Ջրամատակարարման ընկերությունը։ Ընկերությունն ամենօրյա ռեժիմով ստուգում է և վերահսկում խմելու ջուրը։ Ըստ օրգանական, լեպտիկ, ֆիզիոքիմիական և մանրեբանական անալիզի ուսումնասիրությունների խմելու ջրի որակը համապատասխանում է տեխնիկական կանոնակարգերով սահմանված սանիտարահիգենիկ նորմերին, ինչպես նաև լաբորատոր արդյունքների հիման վրա ջուրը անվտանգ է քիմիական, համաճարակաբանական և ճարակայթային տեսանկյունից, ասված է ընկերության տարածած հայտարարության մեջ։ Հայտարարությունը տարածել էներգետիկայի և ջրամատակարարումը կարգավորող հանձնաժողովը։ Գերատեսչությունը շեշտում է, որ լաբորատոր տվյալների հիման վրա ջրի որակը լիովին համապատասխանում է ազգային և միջազգային նորմերին։ Էներգետիկայի և ջրամատակարարման կարգավորող հանձնաժողովը կոչ է անում Թբիլիսի, Ռուստավի և Ցխեթայի բնակիչներին չհավատալ կեղծ տեղեկատվությանը։ Մոլդովայում ավարտվել է Եվրոպական քաղաքական միության գագաթնաժողովը։ Բարձրաստիճան քաղաքական միջոցառմանը մասնակցել են Եվրահանձնաժողովի, Եվրոպական խորհրդի և Եվրախորհրդարանի նախագահները, ինչպես նաև 47 երկրների ղեկավարներ։ Օրակարգում էին ռուսական ագրեսիան, Եվրոպայի էներգետիկ կայունությունը և անվտանգության նոր ճարտարապետությունը։ Քիշենովում էր Վրաստանի վարչապետը, եվրոպացի գործընկերներին կարգավիճակ շնորհելու կարևորությունից բացի խոսել է նաև տարածաշրջանում անվտանգության մարտահրավերների մասին։ Ընդդիմության մի մասը բացասաբար է գնահատում Իրակլի Ղարիբաշվիլի այցը և չի վստահում նրա հայտարարություններին։ Ըստ նրանց, կառավարության այցերը այլ երկիր ոչ թե մոտեցնում են եվրոպական ապագային, այլ ընդհակառակը Վրաստանին ավելի ու ավելի են հեռացնում նրանից։ Ինչ փուլում է Եվրոհանձնարարականների իրականացման գործընթացը երկրում, իշխող թիմը նշում է, որ 12 կետերը գրեթե ամբողջությամբ իրականացված են և հիմնական մարտահրավերը բևեռացումը նվազեցնելն է։ Ինչին էլ հնարավոր չէ հասնել առանց ընդդիմության, բացի այդ նշում է, որ երկիրն արժանի է թեկնածուի կարգավիճակի և հույս ունի, որ դեկտեմբերին երկիրը կստանա այն։ Հանձնարարականների կատարման ընթացքը բացասական է գնահատում ընդդիմությունը, որտեղ կարծում եմ, որ իշխող թիմը չի կատարում առաջարկությունները և պատասխանատվությունը վերագրում է ընդդիմությանը։ Ռուսաստանի Բելգորոդի շրջանի նահանգապետը հայտնում է, որ Բելգորոդ քաղաքում պայթյուններ են որոտացել։ Ենթադրվում է, որ անօտաչու թռչող սարքը բախվել է ճանապարհին և վիրավորել երկու հոգու։ Մինչ այդ ռուսական պետական լրատվամիջոցները հայտնում էին, որ Բելգորոդի շրջանի հասցեում կրակ բացելու հետևանքով հիվանդանոց է տեղափոխվել 11 մարդ։ Ինչպես գրում է ՌԻԱ Նովոստը, վիրավորների 4-ի վիճակը ծանր է։ Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի և Եվրոպական խորհրդի նախագահի հաջորդ հանդիպումը կկայանա հուլիսի 21-ին Բրյուսելում։ Այս մասին հայտարարել է Շարլ Միշելը հնգկողմ բանակցությունների ավարտից հետո։ Մասնակցել են Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Օլաֆ Շոլցը, Էմանուել Մակրոնը և Շարլ Միշելը։ Եվրախորհրդի նախագահի խոսքով նա նաև առաջնորդներին հրավիրել է հանդիպման Եվրոպական քաղաքական միության հաջորդ գագաթնաժողովի շրջանակներում, որը կանցկացվի Իսպանիայում։ Մակիս զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության Եվրոպական հանձնաժողովը հաջորդ տարի Վրաստանը անվանել է զբոսաշրջության համաշխարհային օրվա ընդունող երկիր։ Նշված որոշումը Եվրահանձնաժողովի 38 երկրները ընդունել են Բուլղարիայի Սոֆիա քաղաքում կազմակերպության 68-րդ հանձնաժողովի նիստում, որտեղ հանձնաժողովի անդամները միաձայն պաշտպանել են վրացական պատվիրակության նախաձեռնությունը։ Զբոսաշրջության համաշխարհային օրը ամեն տարի նշվում է ավելի քան 30 տարբեր
Maira Khagaknerum, Salainatsavan Michotsarume, vorim masnaktsumen, nerkayutchakan, Patvirakutyan, Ashkhari Yerknerits, Arten Haytni e vor 2024 tvakanin, Zbosashorjutyan Hamashkharayin Orva Glkhavor Teman Linelue, Khagagutyun yev Zbosashorjutyun. Tbilisium tegi e unenum Vin Expo 2013 tvakani, Ginu yev Alkoholayin Khmichkneri 15-rd Mijazgayin Tsutsahandese. Միջազգային ցուցահանդեսը Կովկասյան տարածաշրջանում գինեգործության ոլորտում ամենախոշոր միջոցառումներից է, որը միավորում է ոլորտի համար կարևոր տարբեր միջոցառումներ։ Այս տարի շուրջ 200 ընկերություններ 7 երկրներից՝ Իտալիայից, Գերմանիայից, Հունգարիայից, Թուրքիայից, Ուկրաինայից, Հայաստանից և Վրաստանից այցելուներին առաջարկում են իրենց ապրանքներն ու ծառայությունները։ Միջոցառումը բացել է շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարը։ Ցուցահանդեսի շրջանակներում կանցկացվում Գինու միջազգային մրցույթ։ Ախոնդրոպլազայի արձանագրության մշակման և հաստատման աշխատանքային գործընթացը ընթացքի մեջ է։ Դրանում ակտիվորը ներգրավված են ախոնդրոպլազիա ախտարոշվող երեխաների ծնողները, ինչպես պարզաբանել է առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան, դեղի առաքման ժամկետների վերաբերյալ ակտիվորեն բանակցություններ են ընթանում դեղարտադրող ընկերությունների հետ։ Ուսայդի և առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Վրաստանի կառավարությանը տրամադրել է 600 ԱՄՆ դոլար արժողության բժշկական թափոնների կառավարման սարքավորումներ։ Սուր իրերի անձնական պաշտպանիչ սարքավորումների, աղբամանների օճառի և սրբիչների համար նախատեսված տարաները կբաժանվեն առնվազն 7 կենտրոնական հիվանդանոցների և ավելի քան 1000 գյուղական կլինիկաների։ Առաջին ալիքի գլխավոր տնօրենը Կարգավորող մարմինների Եվրոպական Պորտալի ֆորումի խոսնակ է։ Թինաթին Բերձենիշվիլին ներկայացրել է լրատվամիջոցները և տեղեկատվությունը հանրային բարօրության թեմատիկ նիստի ֆորումում։ Համաժողովում Թինաթին Բերձենիշվիլին կենտրոնացել է հանրային հերարցակողի կայուն զարգացման կարևորության թվայնականացման մարտահրավերների վրա։ Ֆորումը հյուրընկալվում է Նորվեգիայի ԶԼՄ-ների կառավարման գործակալության կողմից և միավորում է 52 անդամ կարգավորող մարմինների 160 անդամներ մշտական, դիտորդներ, մեդիա փորձագետներ, Եվրոպայի խորհրդի, Եվրոպական հանձնաժողովի և Եվրոպական հանրային հերարցակողների ներկայացուցիչներ։ Նրանք քննարկում են Եվրոպայում տեսալրագրողական լրատվամիջոցների կարգավորման արդի խնդիրները։ Այս պահի համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա գլխավորի ժամանակ։